Մասնագիտություն ունակություններ տրամադրելու։ Տեղեկատվական համակարգերը եւ տեխնոլոգիաներն ուղեկցում են ամենուր, հատկապես բիզնեսի եւ տնտեսության կառավարման ոլորտում։ Տեղեկատվական համակարգեր կրթական ծրագիրը հիմնված է համակարգչային ցանցերի, տվյալների բազաների կազմակերպման, տվյալների վերլուծության եւ կիբերանվտանգության, վեբ դիզայնի եւ ծրագրավորման խոր եւ համակողմանի դասավանդման վրա, ներառելով նաեւ տնտեսագիտական առանցքային մոդուլներ, ընդհանուր միկրո-մակրո տնտեսագիտություն, ֆինանսներ, կառավարում, մարքեթինգ, հաշվապահություն, բիզնեսի հիմունքներ։ Իմ զրուցակիցն է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի տեղեկատվական համակարգերի եւ տեղեկատվական Բարև ձեզ։ Անուշ, այ վերնագիրը, չգիտեմ, այս տեղեկատվական համակարգեր որպես մասնագիտություն մի տեսակ շատ լայն է, ասենք միշտ որ ասում են տեղեկատվական համակարգեր, շատերի մոտ, ասենք հանրության առաջին այսպես ծրագրավորողներն են որպես մասնագետներ, այսպես գալիս, բայց այստեղ որ Իզաբելան ներկայացրեց բիզնես եւ այլն, հա, այստեղ շատ լայն է։ Հիմա որ եթե կոնկրետացնենք, ասենք մասնագիտությունը հենց տեղեկատվական համակարգերի մասնագետ, այ ինչպես է կոչվում եւ կոնկրետ այդ մասնագետը ինչ է անելու, որտեղ այսպես վերնագրից այդքան էլ բաց չի։ Շնորհակալություն հարցի համար, իրականում շատերին է հետաքրքրում այս հարցը, որովհետև շատերը զարմանում են, թե տնտեսագիտական բուհում ինչ գործ ունի տեղեկատվական համակարգեր մասնագիտությունը եւ շատերը չեն էլ հասկանում, թե դա իրենից ինչ է ներկայացնում։ Թույլ տվեք մի փոքր ավելի այսպես հեռվից գամ, եթե մենք խոսում ենք տնտեսագիտության մասին, դե մենք գիտենք, որ տնտեսագետները, այսպես ասած, տնտեսության մասնագետներն են, ճիշտ է, որոնք օգնում են մարդկանց, պետություններին, կազմակերպություններին իրենց սահմանափակ ռեսուրսներով, ճիշտ է, կարողանալ իրենց անսահման կարիքները հոգալ եւ պետություններ կան անսահմանափակ ռեսուրսներ կան Այո, որոնք Այո, բայց որոնք պետք է որոշումներ կայացնեն, ճիշտ է, բայց որոշումներ կայացնելու համար մեզ պետք է նախ կարող եմ ասել տեղեկատվություն։ Սա թողնենք մի կողմ, բայց մյուս կողմից, երբ որ մենք ասում ենք IT կամ տեղեկատվական տեխնոլոգիաներ, մենք հասկանում ենք ուղղակի մասնագետների, որոնք ինչու՞ չէ միայն կոդ են գրում։ Հիմա եթե ես փորձեմ ներկայացնել տեղեկատվական համակարգ մասնագիտությունը, ես մեր մասնագետներին անվանում եմ թվային տնտեսության կառավարիչների, որոնք կարծես թե կապ են հաստատում, կամուրջ են կապում տնտեսագիտության եւ IT ոլորտի միջև։ Այսինքն մենք պատրաստում ենք մասնագետների, որոնք խոսում են եւ տնտեսագետի լեզվով եւ խոսում են IT-ի լեզվով։ Բայց մենք ոչ թե պատրաստում ենք ուղղակի մասնագետների, որոնք կոդ են գրում, այսինքն զուտ մաքուր ծրագրավորողների, մենք պատրաստում ենք մասնագետների, որոնք ոչ թե կոդ գրողներ են, այլ նրանք լուծումներ գտնողներ են, այսինքն որոնք տնտեսության տարբեր ճյուղերում տնտեսագիտությունը բազմաշերտ է, բիզնես, ծրագրավորողներին, որտեղ լավագույն ծրագրավորողները կոդ գրող չեն։ Կոդ գրում են, բայց լավագույն ծրագրավորողները կառուցողներ են, որոնք կառուցում են ինչ-որ մի բան,
նաև կոդերի միջոցով։ Այո, բայց մենք կոդ գրելը այդքան այդպես ընդունված է, որ ասում են ծրագրավորող, մենք հասկանում ենք, որ ինչ որ ծրագրային միջավայրում մեր մասնագետը կոդ է գրում, բայց երբ որ մենք խոսում ենք կոնկրետ տեղեկատվական համակարգեր, մասնագիտությունն ավարտած մասնագետի մասին, նա միայն կոդ գրող չէ։ Նա լուծումներ փնտրող է, որը փորձում է տարբեր տնտեսության տարբեր ճյուղերում, բիզնեսում կլինի, ապահովագրության ոլորտում կլինի, բանկային, ֆինանսական, ինչու ոչ իր սեփական բիզնեսը կառուցելուց մշակի համակարգ, որը կարող է օգնել բիզնեսի ղեկավարին կամ տվյալ ոլորտի կառավարիչին որոշումներ կայացնել։ Ավելի էսպես որ բարձ ասենք, որովհետև ծրագրավորողներն էլ ասենք էլի ուրեմն համակարգ են ստեղծում եւ մտածում են այդ մասին իրենց ծևի մեջ, այստեղ ասենք այդ համակարգերը ծառայեցնել բիզնեսին կոնկրետ ասենք տնտեսությանը, հա, այդ մասնագետներն են, որոնք կարող է այդքան էլ կոդ գրել չիմանան, բայց իմանան, ասենք ինչ բնույթ է երևի խորությունը եւ այլն։ Հա, տեսեք, մենք մեր ուսանողներին եւ կոդ գրել ենք սովորեցնում, որովհետեւ դա նույնպես կարեւոր է։ Եթե դու ցանկանում ես, այսպես ասած, ուղնուցուցով պատկերացնել այդ ամբողջ համակարգը, ինչպես է աշխատում բիզնեսը, ինչպես է աշխատում տվյալ համակարգը, դու պետք է զրոյից, այսպես ասած, տեղյակ լինես եւ կարողանաս ինչու ոչ եւ կոդ գրել, եւ դիզայնով զբաղվել, եւ համակարգը նախագծել, եւ տվյալների բազաների վերաբերյալ գիտելիքներ ունենալ, եւ տնտեսագիտական գիտելիքներ ունենալ, որը ամբողջությամբ քեզ թույլ է տալիս ղեկավարել համակարգը։ Այսինքն դու ամբողջությամբ 0-ից մինչև վերջ պատկերացնում ես ինչպես են այդ գործընթացները տեղի ունենում։ Միայն այնպես չէ, որ դու ինչ որ ծրագրով կոդ գրեցիր կամ վեբ դիզայնի մասնագետ նախագծեցիր ինչ որ բան, դիզայնը տվեցիր, դու դրանով հասկանում ես ամբողջ համակարգը, ոչ։ Մենք մեր ուսանողներին տալիս ենք բազմաշերտ, բազմաթիվ գիտելիքներ եւ տնտեսագիտական գիտելիքներ, օրինակ մեր ուսանողներն անցնում են տնտեսագիտություն, կառավարում, մարքեթինգ, բայց նաեւ դրան զուգընթաց մենք անցնում ենք նաեւ եւ ծրագրավորման լեզուներ, օրինակ Python ենք ուսումնասիրում, C++, C#, անցնում ենք տվյալների բազաներ, SQL, MS SQL server, անցնում ենք տարբեր դիզայնի գործիքներ, այսօր նաև ակտուալ է արհեստական բանականության գործիքների կիրառումը, որը մենք նույնպես արդեն ներդրել ենք մեր կրթական ծրագրում։ Մի խոսքով, այսինքն ամբողջ այն գործիքակազմը, այն ծրագրերը, այն առարկաները, որոնք կարևոր են, այն գիտելիքները, որոնք կարևոր են ուսանողին հետագայում լինել մրցունակ շուկայում, մենք կարողանում ենք պատրաստել լավ մասնագետներ։ Դե հիմա ես կարծում եմ այստեղ ինչ որ համադրություն է մասնագիտությունների, որ երևի չկա, այսինքն մենք նայում ենք դե կան ծրագրավորողներ, կան տնտեսագետներ, չէ, բիզնես ոլորտի մասնագետներ, հա, որոնք հիմա, այսինքն ժամանակը պահանջում է, որ այդ երկուսը մեկում մենք ունենանք, ես այսպես հասկացա եւ այդպես էլ կա, հա, այսպես նայենք։ Հիմա ասենք որ գալիս են ընդունվելու առաջի կուրս, մեզ լսում են եւ այս մասնագիտությունը իսկապես այսօր կարեւոր է ու երևի պահանջված, որտեվ որքան ժամանակ է կա այս մասնագիտությունը։ Ես ես ասեմ մասնագիտությունը բուհի հիմնադրման օրվանից կա։ Չէ, հենց այսպես։ Կոչվել է տնտեսական կիբեռնետիկա, այնուհետև ամբիոնները առանձնացել են, մոդելավորման ամբիոնը եւ տեղեկատվական համակարգերի ամբիոնը առանձնացել են, բայց բուհի հիմնադրման օրվանից որպես այդպեսին այս մասնագիտությունը գոյություն ունի։ Եվ ես նկատի ունեմ պահանջված այսելով, որ այդ ավարտողները աշխատանք գտնում են հավանաբար եւ աշխատում են։ Այո, իհարկե։ Պահանջված դա նկատի ունեմ։ Ես հենց այդ նկատի ունեմ, մեր շրջանավարտները մեծ պահանջարկ են վայելում, որովհետեւ նրանք կարող են աշխատանք գտնել բոլոր ոլորտներում, եւ ապահովագրական, եւ բանկային, ֆինանսական, տարբեր կազմակերպություններում, տարբեր IT ընկերություններում, տարբեր պետական կառույցներում, նրանք որևէ խնդիր չեն ունենում։
որովհետև նրանք գիտեն եւ տնտեսագիտություն եւ գիտեն տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Եվ սրանց երկուսի համադրությունն էլ հենց մեր մասնագիտությունն է, տեղեկատվական համակարգերը։ Դե հիմա ես նայում եմ, որ բոլոր մասնագետները, համարյա բոլոր մասնագիտությունները ինչ որտեղ հիմա վերապատրաստում են տեղեկատվական տեխնոլոգիաների գծով, որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաները ներխուժում են բոլոր ասպարեզներ եւ եթե մարդիկ ուզում են մրցունակ լինել, նախկինում ինչ կրթություններ ստացել են, ինչ մասնագիտություններ ունեն, նրանք հիմա ստիպված են այդ տեղեկատվական տեխնոլոգիաները ուսումնասիրել, մարսել, որպեսզի, ասենք, մեր ժամանակի պահանջված մասնագետ լինեն, այնպես որ այս մասնագիտությունը, որ հիմա այքա, այսօր պարտադիր է, կարծես բոլոր մասնագիտությունների Այո, ճիշտ եք կարծում, որովհետև տեսեք, եկեք մի պատկերացնենք, օրինակ պատկերացնենք կառավարչի, որը ունի շատ լավ մենեջմենթի գիտելիքներ եւ այլն, բայց բացարձակ չի տիրապետում որևէ տեղեկատվական համակարգի, տեղեկատվական տեխնոլոգիայի կամ մի հաշվապահի, որը որևէ ծրագիր չգիտի, համակարգչին չի տիրապետում, այսինքն համակարգչային ոչ մի հմտություններ չունի, ինչ եք կարծում, նա կկարողանա այս տեղեկատվական հեղափոխության դարաշրջանում հաջողությունների հասնել։ Դե հիմա ես նայում եմ, որ ասենք մեծ մասը, թե պետական հիմնարկների, թե մասնավոր եւ այլն, հիմնականում պատվիրում են այդ տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներից, պատվիրում են, ասենք ծրագրեր եւ այլն։ Այո, համակարգ։ Բայց եթե այդ մարդիկ ունենան այդ գիտելիքները, նրանց խաբել չի լինի։ Այո։ Այն առումով, որտեղ այստեղ մեկ-մեկ լսում ես հեքիաթային գներ են ասում, որ երբեք չի արդարացնում այն, ինչ որ ասենք նրանց պահանջվում է, եւ այս մարդիկ ովքեր չեն հասկանում, նրանց մտածում են, որ երևի այդպես էլ կա, բայց եթե հասկանան, թե ինչ են այդ իրենց ուզածը ինչ է իրենից ներկայացնում, հավանաբար ավելի ճիշտ կգնահատեն ամենը եւ նրանց խաբել չի լինի։ Ես ամենապարզ բանն եմ ասում, այդպես է։ Տեսեք, դրա համար եմ ասում, երբ որ օրինակ ուսանողներն են շատ հարց տալիս ինձ, ասում են օրինակ մենք ինչ մասնագետ ենք դառնում իրականում։ Ասում եմ դուք դառնում եք, այսպես ասած, թվային տնտեսության ճարտարապետ, IT ճարտարապետ, որը կարողանում է, հասկանում է, այ տեսեք, ասում եք ձեզ հեշտությամբ կարող են խաբել, ճիշտ է, տեղեկատվական համակարգը մշակեն, ասեն օրինակ այսքան գին արժե եւ այլն, ընդհանրապես եմ ասում, չէ, կառավարչին կարելի է հեշտ խաբել, եթե նա չունենա պատասխան գիտելիքներ։ Դրա համար կարևոր է, որ դու ամբողջությամբ հասկանաս այդ համակարգը, որ քեզ չկարողանան խաբել, որ դու խաբված չլինես։ Իսկ մեր մասնագիտությունն ավարտած ուսանողները հենց այդպիսի մասնագետներ են։ Եվ ասեմ, որ նրանք բավականին մեծ պահանջարկ ունեն շուկայում, որովհետև մենք նաև վերջին տարիներին համագործակցում ենք նաև գործատուների հետ, այսինքն փորձում ենք հասկանալ այն պահանջարկը, որ կա աշխատաշուկայում եւ ինչու ոչ մեր կրթական ծրագիրը կառուցել այնպես, որ հետագայում մեր ուսանողները, մեր մասնագետները չունենան որևէ խնդիր աշխատաշուկա մտնելիս։ Ես այն միշտ հարցնում եմ այդ պրակտիկայի մասին, որ միշտ հաճախ չեմ ուզում հակերկանվել, բայց ամենայն դեպս ստիպված են կրկնվել ինչ-որ առումով, որ ես մենք, ասենք, հետ խորհրդային երկրներս հաճախ պատրաստում էինք թեորետիկներ փայլուն, բայց ոչ պրակտիկներ, հիմա այդ հաղթահարման process-ներն են գալիս, հիմա այդ պրակտիկ առումով շատ կարևոր է, որ դուք ոչ միայն այդ թեորիապես, այլ նաև այդ մարդիկ պրակտիկ իմանան ինչ են անում։ Այս առումով կա այդ համագործակցությունը, որ մարդիկ այդ պրակտիկա ձեռք բերեն, չգիտեմ, բակալավրիատի վերջի տարում կամ մագիստրատուրայի ժամանակ ինչ որ պայմանագրեր լինի տարբեր բիզնեսների հետ, չգիտեմ, ձեռնարկությունների մասնավոր, պետական եւ այլն, որ այդ մարդիկ իսկապես իրենց գիտելիքները փորձեն այդ շոշափելի, ասենք, տեսնել, թե չէ, սա կարևոր է։
դա ստացվում է թե չէ։ Այո, իրականում մենք ունենք փորձառություն 4-րդ կուրսում մեր ուսանողները գրեթե 1-1.5 ամիս փորձառություն են անցնում տարբեր ընկերություններում նախ ԲՈՒՀ-ը ունի բավականին մեծ թվով կան ընկերությունների ցանկ, որոնց հետ ԲՈՒՀ-ը պայմանագիր ունի կնքած եւ իր ուսանողները կարողանում են այդ 4-րդ կուրսի փորձառությունը այնտեղ անցնել, բայց նաեւ ուսանողներին էլ է հնարավորություն տրվում գնալ փորձառության այն ընկերությունները, որտեղ իրենք նախընտրում են։ Բայց ասեմ, որ բավականին գոհ են ուսանողները, որովհետև ունենք դեպքեր, որ ուսանողները անգամ փորձառությունից հետո այնտեղ աշխատանքի են ընդունվում, իրենց ցուցաբերած լավ հմտությունների, կարողությունների, գիտելիքների շնորհիվ։ Ես ասեմ, որ մենք փորձառություն ունենք նաև մագիստրոսական կրթական ծրագրում, նույնպես տեսեք առարկաները մոդուլային կարգով են իրականացվում եւ ոլորտի լավագույն մասնագետներին ենք հրավիրում, որ մագիստրատուրայում դասավանդեն եւ ուսանողները նույնպես կարողանում են պրակտիկ գիտելիքներ ձեռք բերել նաեւ ուսումնառության ընթացքում, ոչ միայն այո, հենց ոլորտի լավագույն մասնագետներն են եւ ուսանողները հավատացեք բավականին գոհ են եւ փորձառության ընթացքից եւ այն ստացած գիտելիքներից, որոնք հետագայում նրանք կարող են կիրառել նաեւ աշխատանքի ընդունվելիս։ Անուշ հիմա որ մեզ լսում են, ասենք այդ երիտասարդները եւ չգիտեմ նրանց ծնողները, երբեմն ծնողների խորհրդով են մարդիկ ընտրում մասնագիտություն, այլ հիմա ասենք սա իսկապես շատ անհրաժեշտ մասնագիտություն է, այ եթե որոշեցին գալ ձեզ մոտ, ասենք, ընդունվել, ինչ քննություն են տալիս, ինչ պիտի իմանան։ Գիտեք, ընդունվելու համար նրանց անհրաժեշտ է անգլերեն, մաթեմատիկա կամ ֆիզիկա, մաթեմատիկա, երկու տարբերակով հնարավոր է ընդունվել։ Այստեղ անգլերեն պարտադիր է։ Մաթեմատիկան էր պարտադիր, անգլերենը կամ ֆիզիկան, երկու հնարավորություն ունեն ընդունվելու։ Բայց ասեմ, որ անգլերենը այս մասնագիտության համար պարտադիր է հատկապես այսօր, որտեղ այդ բոլոր ծրագրերը եւ այլն տիրապետելու համար անգլերենը շատ այսպես անհրաժեշտ է կարծես։ Ես ձեզ հետ համաձայն եմ, անգլերեն այսօր ճիշտն ասած աշխատանքի ընդունվելուց չեն էլ հարցնում դուք անգլերեն գիտեք կամ համակարգչային հմտություններ ունեք, թե ոչ, դա լռելյան կերպով պետք է այդպես լինի, եթե դու ցանկանում ես ոլորտում կայանաս, հասունանաս, աճես, ուղղակի մի քանի տարի առաջ մեր մասնագիտության ընդունելությունը բավականին ցածր էր եւ կարծում եմ այդ պատճառով, որպեսզի կարողանան հնարավոր տան ուսանողներին ինչ որ կերպով ավելի հեշտ միգուցե ձևով ընդունվեին մասնագիտությանը, դրա համար այս այլընտրանքային տարբերակը մտցվեց, այսինքն ֆիզիկա եւ անգլերեն, բայց այո կարծում եմ ճիշտ է ընդունվել, բայց հեշտ չի, բայց տարբեր բուհերի ընդունելության հետ համադրություններ կազմակերպելու համար այս տարբերակը առաջադրվեց, բայց իհարկե անգլերենը շատ կարևոր է, այո, անպայման, մեզ մոտ առաջին, երկրորդ կուրսերում ուսանողները անցնում են պարտադիր առարկաներ, որոնք ԲՈՒՀ-ում բոլոր մասնագետների համար պարտադիր են, անգլերենը, հայոց լեզուն, պատմությունը, դա կարծում եմ կրթության նախարարության կողմից պարտադիր առարկաների ցանկ է, բայց նաև դրան զուգընթաց արդեն ուսանողները սկսում են ուսումնասիրել տնտեսագիտական եւ բուն մասնագիտական առարկաներ, սկսած օրինակ ծրագրավորման լեզուներից, դիզայնից, տվյալների բազաներից, ալգորիթմացումից, տվյալների կառուցվածքներ, բավականին օպերացիոն համակարգեր, բավականին լայն հնարավորություններ կան, առարկաների ցանկը բավականին շատ է։ Անուշ, ասում եք, որ մի քանի տարի առաջ խնդիր կար, այսինքն կոնկուրս չկար, այ հիմա ինչ վիճակ է, որտեղ շատ մասնագիտություններ կան, նույնիսկ չգիտեմ, պետական համալսարանում, այլ բուհերում, որ շատ այսպես ծայրահեղ ծանր վիճակ էր, այսինքն դիմորդ չկար համարյա մասնագիտությունների գծով եւ կարեւոր մասնագիտությունների։ Այ հիմա այս մասնագիտությունը կարծես պիտի այդ խնդիրը չունենա, ես զարմացա, որ կար,
երևի մարդիկ չեն պատկերացնում ինչ կա, իսկ հիմա կա այդ խնդիրը։ Ոչ, մենք հիմա խնդիր չունենք, անգամ այս տարի մեզ մոտ մեր մասնագիտություն կոնկուրս է եղել, դա շատ ուրախացնող է, շատ ուրախ եմ, որ ուսանողները հասկանում են, թե ուր են դիմում, ինչի համար են դիմում։ Գիտեք, իմ ժամանակ, երբ որ ես պետք է ընդունվեի, իմ ծնողների դերակատարությունը շատ մեծ էր, այսինքն ծնողներն էին կարելի ասել որոշում, թե դու ինչ մասնագիտություն ընտրես եւ ինչ դառնաս։ Բայց այսօր երիտասարդությունը այլ կերպ է մտածում։ Այսօր ծնողները ճիշտ է, իրենք էլ հետաքրքրվում են, տեղեկացված են, ինչ մասնագիտություններ կան, ճիշտ է, շատ մեծ ցանկություններ ունեն, մեկը ցանկանում է, որ երեխան բժիշկ դառնա, մեկը տնտեսագետ, մեկը, չգիտեմ, մարկետոլոգ եւ այլն, բայց երեխաները իրենք էլ շատ տեղեկացված են եւ իրենք գիտեն, թե իրենց ինչ է պետք։ Իրենք նպատակադրված ընտրում են հենց այս մասնագիտությունը եւ գալիս են մեր բու, եւ դա շատ ողջունելի է։ Ես համաձայն եմ, որ ծնողները գուցե առաջ ավելի մեծ այս մասնակցություն ունեն ընտրության հարցում, բայց դե ծնողները մեկ-մեկ այնպիսի բաներ են ասում, որ երեխան վիճակի չի հիմա, չգիտեմ, ասենք կարող է ուզում են երաժիշտ դառնալ, բայց լսողություն չունի։ Այո, իհարկե։ Այդպես բազմաթիվ այդպիսի բաներ կան, այնպես որ միշտ չի, որ ծնողների այսպես ցանկությունները, երազանքները երեխաները կարող են օգտագործել։ Դրա համար հիմա ուսանողները շատ լավ, երիտասարդները շատ լավ գիտեն, թե իրենց ինչ է պետք, ինչ են ուզում, դեպի ուր են գնում, եւ դա շատ ողջունելի է։ Այ հիմա ես միշտ հարցնում եմ նաեւ այդ սերային կազմը, որտեղ դե մասնագիտություններ կա, որ հիմա նայում ես, ասենք, լրիվ աղջիկներ են, կանայք են, տղաներ չկան համարյա, շատ քիչ մասնագիտություններ կան, որ տղաները այսպես շատ են, էլի։ Այստեղ ինձ թվում է, այստեղ պիտի որ հավասարություն լինի, որտեղ դե հիմնականը մտածում են համակարգի ձևան, չգիտեմ, այդ ձև աշխատանք չկա այդքան, բայց հիմա տղաները միշտ փնտրում են մասնագիտություն, որ լավ վաստակեն, շատ աղջիկները էլի, բայց աղջիկները նաև ասենք միշտ այն սերը, չգիտեմ, այդ բնակավարի հանդեպ հաճախ երազանք այդքան չեն մտածում վաստակելու, ինչքան սիրելու այդ մասնագիտությունը, բայց հիմա դա էլ է փոխվում, այ հիմա այն ինչ վիճակ է, հավասար են, թե աղջիկները շատ են։ Գիտեք, կարծում եմ հիմա այդ կարծրատիպը մի փոքր կոտրվել է, որ մտածում են, որ IT-ում տղամարդիկ գերակշռում են, այսօր կանայք իրենց կամքի, իրենց համառության, իրենց մտածողության միջոցով կարողացել են հաղթահարել այդ արգելքը եւ կարող եմ ասել, որ այսօր IT բնագավառում բավականին շատ են կանայք եւ ոչնչով չեն զիջում տղամարդկանց։ Բնակավարում չգիտեմ, չեն թե չէ ուզեի որ չզիջեին, բայց դեռ կարծում եմ զիջում են դեռ, ուսամ որ չեն զիջապագային, բայց հիմա այս պահին ձեզ մոտ ես նկատի ունեմ ուսանողների մեջ, կա այդ ինչ տոկոսային հարաբերություն։ Գիտեք, կուրսերում տարբեր են համամասնությունները, օրինակ, բայց կարող եմ ասել, որ աղջիկները բավականին շատ են։ Ավելի շատ են, քան տղաները։ Այո, ավելի շատ են, քան տղաները։ Իհարկե կան կուրսեր, որ այդ համամասնությունը մի փոքր այլ է, բայց ես ձեզ ասեմ, որ աղջիկները ոչնչով չեն զիջում տղաներին։ Անկամ որոշ դեպքերում գերազանցում են տղաներին։ Եվ եկեք չմոռանանք, որ առաջին ծրագրավորողը կին է եղել Ադա Լավլեյսը։ Այնպես որ կանանցներ ընդհակառակը։ Այսպես հիմա եկան բակալավրիատ ավարտեցին։ Հիմա գիտեմ մագիստրատուրան ինչով է տարբերվում։ Ես մտածում եմ, որ սովորաբար տեղեկատվական տեխնոլոգիաները այս համակարգերը սկզբից էլ խոսեցինք, որ բավականին լայն հասկացություն է, այ մագիստրատուրային ինչ որ կոնկրետացում կա, թե չկա այ հետաքրքիր է, եւ մի ուղղություն է, թե մի քանի ուղղություն են, ինչպես
Մենք ունենք մագիստրոսական ծրագիր ՏՏ բիզնեսում, տեղեկատվական տեխնոլոգիաները բիզնեսում, սա կարծես թե բակալավրիական ծրագրի, կրթական ծրագրի տրամաբանական շարունակությունն է, որտեղ արդեն կոնկրետ մեր ուսանողները հմտանում են, այսինքն մասնագիտանում են այն տեղեկատվական համակարգերի ուղղությամբ, որոնք կարող են օգտագործել տնտեսության տարբեր ճյուղերում, օրինակ մասնավորապես բիզնեսում։ Շատ հետաքրքիր կրթական ծրագիր է, շրջանավարտները իսկապես շատ գոհ են իրենց ստացած գիտելիքներից, 1.5 տարի եւ ինչպես արդեն նշեցի, մագիստրատուրայում դասավանդող դասախոսները ոլորտի լավագույն մասնագետներն են, որոնք հրավիրվել են հատուկ հենց մագիստրոսական ծրագրում դասավանդելու համար։ Անուշ, իսկ այ հետաքրքիր է, այլ մասնագիտություններից գալիս են ձեզ մոտ, չգիտեմ, այլ բուհերից կամ ձեր բուհում այլ մասնագիտություն ստացած, ասենք, բակալավրիատի շրջանավարտներ գալիս են մագիստրատուրա, թե չէ։ Այո, բավականին շատ են դրսից դիմորդները, մենք անգամ դեպք ենք ունեցել, որ ֆիզկուլտ ինստիտուտ ավարտած ուսանող ենք ունեցել մեր մասնագիտությունում, շատ են եւ մանկավարժականից, եւ համալսարանից, եւ հենց բուհի տարբեր մասնագիտություններից, եւ մեր մասնագիտությունն ավարտած ուսանողները, իհարկե կարևորելով շարունակական կրթության դերը, նորից դիմում են մագիստրատուրա։ Դե սկզբից ասում էի, որ հիմա այդ բոլոր մասնագետները IT ոլորտի հետ խնդիրներ կունենան, եթե ինչ-որ չափով չեն տիրապետում, որտեղ այդ անհրաժեշտությունը կա, եւ ես ենթադրում եի, որ պիտի ասենք, որ այդ պիտի հետո, չգիտեմ, ովքեր հետո են գլխի ընկնում, գան ձեր մագիստրատուրա, բայց չգիտեմ, այն գիտելիքները, որ չեն ստացել տնտեսագիտությունից եւ այլն, դա նրանց խանգարի թե չէ, որտեղ բիզնեսը բազմաթիվ բիզնեսներ կան եւ գուցե տարբեր բիզնեսի ներկայացուցիչներ, որ կան այդքան էլ տնտեսագիտական այդ գիտելիքները, չգիտեմ, այդ խորությամբ անհրաժեշտ չլինեն, չգիտեմ։ Գիտեք, ճիշտ է, այդ առումով, երբ որ դուք մասնագիտացումը փոխում ես, միշտ էլ դժվարությունների հանդիպում ես, մարտահրավերները շատ են, բայց ես միշտ ուսանողներին խորհուրդ եմ տալիս երբեք չվախենալ մարտահրավերներից, բարդ ճանապարհով գնալիս, որովհետև պետք չէ գնալ հեշտ ճանապարհով, պետք է միշտ ընտրել բարդ ուղի, այսինքն ընտրել այն մասնագիտությունը, որը քեզ հետագայում հնարավորություն կտա աճել։ Իսկ տեղեկատվական համակարգերը իմ կարծիքով հենց այն մասնագիտությունն է, որը ակտուալ է եւ դու երբևէ հետագայում դժվարություն չես ունենա աշխատաշուկա մուտք գործելիս։ Տեսեք, եթե մենք խոսում ենք օրինակ հենց մաքուր IT-ի մասին, օրինակ կոդ գրելու, եթե ես գնամ որևէ օրինակ ծրագրավորման ընկերությունում կամ ինչ-որ ուսումնական հաստատությունում 6 ամսում ինչ-որ կոդ սովորեմ, ես դրանով երբեք մրցունակ չեմ լինի, որովհետև վաղը չեմիս օրը կարող է օրինակ այդ ծրագիրը ընդհանրապես էլ չօգտագործվի, այսինքն հնանա։ Այո։ Այս պայմաններում, որ ասենք նայում ես, ասենք Միացյալ Նահանգներում համատարած կրճատումներ են միջին ծրագրավորողների։ Այո, իհարկե։ Որ արհեստական բանականությունը արդեն փոխարինում է եւ այս բոլոր բնակավարներում այդ խնդիրները առաջանալու են։ Այստեղ էլ, բայց մարդը, որ ունի այդ մյուս կողքից այդ մասնագիտությունը, տնտեսագիտության, դա իրեն շատ կօգնի նաև արհեստական բանականության հետ աշխատելիս, կարծում եմ, որտեղ դա էլ պիտի հասկանաս, թե ինչ կերպ օգտագործես արհեստական բանականությունը, որ ստանաս ճիշտ արդյունք։ Գիտեք, ես ուսանողներից միշտ ասում եմ, արհեստական բանականությունը իրականում գործիք է։ Համաձայն եմ, եթե կարողանամ։ Ես շնորհակալ եմ, որ եկաք։ Շնորհակալություն։ Կարծում եմ բոլորը ընկալեցին, որ սա շատ այժմ էական եւ կարևոր անհրաժեշտ մասնագիտություն է։ Իմ զրուցակիցը Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանի տեղեկատվական համակարգ
Մասնագիտություն